շանթ հերոստան կերության խնդրեմ։ Հարտակովանյան շանտնյուս, շնորհակալություն։ Պարոն վարչապետ, երկու ամսվա ընթացքում ռուսաստանցի պրանկերները երեք անգամ ներկայանալով որպես Նիկոլ Փաշինյան զրուցել են եվրոպացի բարձրաստիճան պաշտոնյաների հետ, ԵԱԿ նախագահի Ֆեդերիկա Մոգերինի, ապա նաև Ժան-Կլոդ Յունկերի, իհարկե ոմանց համար այս ամենը հումորի ոնց որ ժանրից է, շատ ավելի խորվել լուծաբաները, այստեղ լուրջ քաղաքական ինչ-որ մտադրությունների, դրամադրություններ շոշափելու կայլ են տեսնում։ Օրինակ վերջին անգամ դուք իբր դուք կամ ձեր անունից հանդես եկող պրանկերը ասել է, որ Ռուսաստանն էր ճնշում մեզ այդ շարժման ժամանակ, հիմա իբր խնդրել եք, որ ամերիկացիները չճնշեն, Ժան-Կլոդ Յունկերին եք խնդրել։ Առհասարակ ինչպես եք վերաբերվում այս ամենիջին, հումորով, թե նաև գուցե զայրույթ կա ինչ-որ մտահոգություն։ Սա հարցս և շատ փոքր ճշտում, կառավարությունը արձակուրդ գնալու է, թե չէ դուք այս համար։ Կառավարությունը չի կարող արձակուրդ գնել, որովհետև կառավարությունում երկիր չի կարող լինել առանց կառավարության։ Առանձին ներկայացուցիչներ, ովքեր հոգնած են, գուցե թե կգնան արձակուրդ, ընդհանրապես ոչ։ Այդ պրոցեսին ճիշտն ասած մենք հենց ինֆորմացիա եղել է, որովհետև նախկինում Եվրամիությունը և ինֆորմացիա էր տարածել մեր ունեցած հեռախոսազորույցների վերաբերյալ, և ես խնդրել եմ մեր դիվանագիտական ներկայացուցիչներին տեղյակ պահել, որ ես իրենց հետ հեռախոսով չեմ խոսել, բայց ցավոք մեր գործընկերները այդքան էլ լուրջ չեն վերաբերվել այդ ինֆորմացիային, մտածելով, որ հին իշխանության, նոր իշխանության խնդիր կա, գուցե հին իշխանության դիվանագետները տեղյակ չեն, թե ում հետ է հեռախոսով խոսում նոր իշխանությունը և այլն։ Իսկ ընդհանուր առմամբ դրա մեջ բացի հումորից ես տեսնում եմ այո որոշակի քաղաքական բովանդակություն ճշտելու ձգտում, կարծում եմ այդ խոսակցությունների հեղինակները նաև փորձում են այդ խոսակցություններով ճշտել, թե ինչքանով է օրինակ Եվրամիությունը աջակցել հեղափոխական գործընթացներին Հայաստանի Հանրապետությունում, ես հույս ունեմ ճշտել վերջացրել են, այդքանը։